Հայաստանն ու Չինաստանի Հոնկոնգ հատուկ վարչական շրջանը զարգացնում են երկու տնտեսական կապերը։ Երևանում տեղի ունեցել Հայաստան եւ Հոնկոնգ բիզնես հնարավորություններն ու հեռանկարները 2023 թվականին համաժողովը։ Նպատակը հայ արտադրողներին եւ հայ գործարարներին ներկայացնել Հոնկոնգի շուկայի հնարավորությունները, հետաքրքրությունը դեպի ասիական շուկա շատ մեծ է։ Մենք ունենք մեր первый семинар։ Սա հայ արտադրողների հետ առաջին նմանատիպ հանդիպումն է։ Նպատակն է աշխուժացնել հայ-հոնկոնգյան տնտեսական կապերը, նպաստել հայ գործարարների մասնակցությանը Հոնկոնգում կազմակերպվելիք միջազգային էքսպոներին։ Հոնկոնգն աշխարհի եւ Ասիայի առաջատար ֆինանսական, առևտրային եւ արդյունաբերական կենտրոններից է, որին ձեռնած հնարավորություններից կարող են օգտվել նաեւ հայ գործարարները։ Հայաստանի եւ Հոնկոնգի միջև 2019 թվականից գործում է առանց արտոնագրերի մուտքի ռեժիմ։ Արտադրողների համար նոր շուկաներ շատ կարեւոր են, նամանավանդ ասիական շուկաները, որոնք առաջինը խոշոր են եւ շատ մեծ պոտենցիալ կա մեր հայ ապրանքների համար։ Գյուղատնտեսական ապրանքներն են, դա մեր տեքստիլային ոլորտն է, նույնիսկ ասիական շուկաներին կարող ենք թվային ծրագրեր առաջարկենք։ Նախորդ տարի Հայաստանի եւ Հոնկոնգի միջև առևտրաշրջանառությունը կազմել է մոտ 20 միլիոն դոլար, որից 19 միլիոն 550 հազար դոլարին ներմուծել ենք 283,500-ի արտահանել։ Կարեն Ավաքյանի խոսքով նման միջոցառումները հնարավորություն են տալիս դիվերսիֆիկացնել արտաքին շուկաներն ու արտահանման ասիական շուկան եւս դիտարկել ավանդական շուկաների կողքին։ Ռուրմկրտչյան Ժիրայր Հաբեթյան, Լուրեր։